Sigeli ծնողնեք, քույրերը ու եղբայրներ։ Մենք այստեղ ենք նրա համար, որ մի օր կյանքին լինենք միասին։ Ես սա ճիշտ է ու արդարացված։ Այսօր զորքերում պահպանվում է համավարակով պայմանավորված սահմանափակումները։ Վարակի ցանկացած բռնկում զինված ուժերում կարող ունենալ տխուր և աղետալի հետևանքներ, քան քաղաքացիական կյանքում։ Խնդրում ենք ըմբռնումով մոտենալ և չմտահոգվել մեզ։Սիրում ենք ձեզ!